Պարզ է սիրելի հայրենակիցներ, եթերում կարգին երեկոյան զրույցն է եւ այսօր մեր հյուրն է Անդրանիկ Ղարսլյանը Նինոց Մինդայից, ով Նինոց Մինդայի սպորտ դպրոցի համալիր ղեկավարն է։ Ողջունում ենք ձեզ, պարոն Ղարսլյան։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, նախ եւ առաջին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր հավերքի համար եւ իմացի համար ախալցիխը եւ ձեր տաղավար։ Բարև ողջույն ձեզ։ Ուզում ենք խոսել Նինոց Մինդայի սպորտային իրավիճակի մասին, ինչպիսի հաջողություններ կան Նինոց Մինդայում, ինչպիսի խնդիրների եք բախվում, ինչպիսին է երիտասարդների ներգրավվածությունը սպորտի մեջ, ինչ է փոխվում սպորտը Նինոց Մինդայում եւ այսպիսով սկսենք մեր հաղորդումը։ Առաջի հարցս հենց այն մասին է, թե Նինոց Մինդայում սպորտը ընդհանրապես ինչպիսին է, որ սպորտվատեսակներն են ավելի զարգացած եւ ինչ հաջողություններ ունեք։ Ուրեմն շնորհակալություն հարցի համար, պարոն Էդվարդ, ես պետք է նշեմ, որ Նինոց Մինդայի մարզադպրոցը տարածաշրջանում ճանաչված մարզադպրոցներից մեկն է, ունի շատ մեծ ռեսուրս սպորտսմենների, որտեղ պարապում են ըմբշամարտով, մինի ֆուտբոլով, ֆուտզալ կոչվածով, ֆուտբոլով, ունենք սեղանի տենիս, ունենք շախմատ, ունենք վոլեյբոլ, ունենք սեղանի տենիս եւ այսպիսով ես կարող եմ նշել, որ Նինոց Մինդայում սպորտային կյանքը կայացած է եւ երիտասարդները զբաղվելու ժամանակ ունեն եւ իրենց տրամադրում են սպորտին։ Ես նաեւ պետք է նշեմ, որ Նինոց Մինդայում շախմատը անցած տարի մենք անցկացրեցինք հուշամրցաշար Սերգեյ Տոնոյանի անվան եւ Սամսխեթ Ջավախեթեի տարածաշրջանում գրավեցինք առաջին տեղը։ Նույնիսկ կարող եմ նշել, որ տարածաշրջանում միակ թիմը ֆուտզալից, ովքեր մասնակցում են Վրաստանում կայանալիք ֆուտզալի լիգաներից փորձնական լիգայում եւ նրանք իրանց համար պայքարում զբաղվեցին 4-րդ պատվավոր տեղը եւ ստացան հրավերք մասնակցելու 3 լիգա բարձր ոսկե լիգայում, ուղղակի ֆինանսական միտքերի խնդիրները ծագեցին եւ չկարողացանք մասնակցել ոսկե լիգայում։ Այս տարին կփորձենք նորից մասնակցել այդ լիգայում, փորձնական լիգայում, եւ կրկին անգամ կփորձենք գրավել ավելի բարձր տեղը, որպեսզի կարողանանք ավելի բարձր լիգաներում հանդես գալ։ Բացի նրանից ես ուզում եմ նաեւ նշել, որ ըմբշամարտը Նինոց Մինդայի մարզադպրոցում ազատ ոչի ըմբշամարտով ենք զբաղվում եւ ունենք 3 խմբակ, որտեղ պարապում են եւ Գանձայի մարզիկները, եւ Սպասովկա գյուղի մարզիկները, եւ Նինոց Մինդա քաղաքի մեջ մարզիկները։ Ունենք մոտավորապես մի 80-ին հասնում է մարզվողների թիվը եւ պետք է ասեմ, որ գրավում ենք առաջին տեղը Վրաստանում շատ լուրջ հուշամրցաշարերի, շատ լուրջ միջոցառումների եւ պատանդիների մեջ ունենք մասնակիցներ եւ հաղթողներ, չեմպիոններ, եւ նաեւ ունենք Վրաստանի առաջնության հաղթող եւ Հայաստանի հանրապետության չեմպիոն, եւ Նինոս Մինդայի շրջանից պետք է նշեմ, որ Վարուժան Ղաջոյանը, ով արդեն մի քանի տարի է ներկայացնում է Հայաստանի, ներկայանում է Հայաստանի հանրապետությունում, եւ նա հանդիսանում է կրկնակի Հայաստանի չեմպիոն, եւ անցած տարի հնարավորություն ստացավ մասնակցելու աշխարհի եւ Եվրոպայի մրցումներին, եւ աշխարհի առաջնության ժամանակ նա գրավեց 5-րդ տեղը։ Այս տարի եւս օլիմպիական տարի, օլիմպիադայի տարի է, օլիմպիական տարի է, եւ հույս ունենք, որ նա կնվաճի այդ լիցենզիան, օլիմպիական ուղեգիրը, եւ կմասնակցի օլիմպիական խաղերի, եւ հույս ունեմ, որ Նինոս Մինդան իր պատմության մեջ առաջի անգամ կունենա օլիմպիադայի մասնակից։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ դա մեր մարզիկների ճիշտ է իրենց քրտնաջան աշխատանքի արդյունքում է, բայց նաեւ դա մեր աշխատանքի արդյունքն է, որ կարողացել ենք համատեղել բոլորին միատեղ եւ կարողացել ենք սպորտը բարձր պահել Նինոս Մինդայի շրջանում։ Եվ պետք է նշեմ, որ այս ամսի 14-ից 15-ը Թբիլիսի քաղաքում անցկացվում է Վրաստանի չեմպիոնատ, Վրաստանի առաջնություն, որտեղ պետք է մասնակցեն մեր կարատեիստները, եւ այնտեղ մենք մասնակցում ենք 23 հոկանոս խմբով, մարզիկներով եւ
երկու մարզիչով եւ ակնկալիքները շատ մեծ են, որ այնտեղ մենք անպայման կնվաճենք մեդալներ։ Շատ լավ, ինչքան ձեր ասածից հասկացա, նաև գյուղերից ակտիվ ներգրավվածություն կա սպորտային կյանքում եւ բավականին տարբեր են սպորտային տեսակները։ Ինչքան տեղյակ եմ, անցած տարի նաև մասնակցել եք համահայկական խաղերին։ Ընդհանրապես, եթե կարելի է մանրամասն խոսենք 2019 թվականին ձեր գրանցած հաջողությունները։ Ուրեմն, Էդուարդ ջան, համահայկական խաղերի մասին ես պետք է ասեմ, որ մենք շատ մեծ ցանկություն ունենք մասնակցել Արցախում եւ բասմանը եւ այնտեղ անցկացվող բասկամարտի առաջնությանը։ Պետք է նշեմ, որ մեր մոտ Նինոս Մինդայի շրջանում նաև ակտուալ է բասկամարտը, ունենք շատ ուժեղ մարզիկներ, դե երևի թե դա ջավախցում բնորոշ սպորտաձև է եւ այդ բասկամարտի ուժն ու երանգը գալիս է հենց մեր հողից ու ջրից, եւ պետք է ասեմ, որ ավաղ Վրաստանից ոչ մի թիմ չմասնակցեց Արցախի բասմանը եւ Արցախում կայանալիք բասկամարտի առաջնությանը, այդ պատճառով մեր բասկամարտը չմասնակցեց ավոր պատշաճի, բայց մենք կարողացանք մեր ֆուտզալի թիմով համալրվել եւ մասնակցել Երևանում արդեն ֆուտզալի մրցումներին, որտեղ գրանցեցինք 4 փարայի հաղթանակ եւ պարտվեցինք մի թիմի, բայց խմբից դուրս եկանք մենք եւ մասնակցեցինք նորից հետագա փուլ մտնելու համար, այդ խաղում հաղթեցինք, մի խոսքով 5 հաղթանակ 1 պարտությունով գրավեցինք 4-րդ հորիզոնականը, մեզ մի քայլ պակասեց մեդալներ նվաճելու համար, ինչը կարող եմ հավաստիացնել, որ նաև տարածաշրջանի սպորտային կյանքի հետ համեմատած այս գրանցած հաղթանակը աննախադեպ էր։ Ես լինելով 10 տարվա սպորտ դպրոցի տնօրեն, ես կարող եմ փաստել մի բան, որ համահայկական խաղերում այդ տարի մենք կարողացանք ապացուցել ողջ աշխարհահայությանը, որ Ջավախքում, Նինոս Մինդա քաղաքում գոյություն ունի ֆուտզալի թիմ, ովքեր կարող են պայքարել եւ այդ պայքարի արդյունքում գրավել 4-րդ տեղը։ Անգամ պետք է հումորով նշեմ, որ եկած Ֆրանսիայից, Նիցա քաղաքից կամ տարբեր այլ Ավստրալիայից եկած քաղաքները անգամ չգիտեին, թե որտեղ է գտնվում Նինոս Մինդան, ինչ աշխարհական դիրք ունի եւ մրցումների ավարտից հետո ես կարող եմ նշել, որ ինչպես ղեկավար կազմը, ինչպես կազմակերպիչները համահայկական խաղերը, այնպես էլ ողջ աշխարհահայությանը տեղյակ եղան Նինոս Մինդայի աշխարհագրական դիրքը, ճավախքի ուժը եւ մեր ֆուտզալիստների տարած համար պայքարը։ Ես նաեւ պետք է նշեմ, որ մեր հետ տարել էինք շախմատիստների թիմ, ովքեր չկարողացան 2 տուր մասնակցել Արցախում, բայց նրանց հնարավորություն տվեցին Երևանում արդեն շարունակվող շախմատի մրցումներին մասնակցել, եւ մեր Դավիթ Սահակյանը 6 հնարավոր միավորներից գրավեց 5.5 միավոր, ինչը կրկին անգամ աննախադեպ էր Նինոս Մինդայի սպորտային կյանքում։ Այսպիսով մենք համահայկական խաղերին եզրափակեցինք 4-րդ եւ 5.5 միավորով շախմատից, խոստացանք վերադառնալ ավելի ուժեղ եւ ավելի պատրաստված։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ, ես իմ Facebook-յան էջում նաեւ նշել եմ, որ սկսել ենք ակտիվ զբաղվել նաեւ դահուկային սպորտով։ Գիտենք, որ Նինոս Մինդայի շրջանը հանդիսանում է Վրաստանի ցուրտ շրջաններից մեկը, որտեղ 6 ամիս տիրում է ձմեռ, եւ այդտեղ Նինոս Մինդայի շրջանում հնարավորություն ունենք մասնակցել զբաղվելու դահուկային սպորտով եւ ունենալ լավ արդյունքներ։ Համապատասխան ենթակառուցվածքներ։ Դահուկային սպորտի համար համապատասխան ենթակառուցվածքն այդքան էլ հարկավոր չի, քանի որ մեր սարերում եւ մակրոտում հնարավոր է զբաղվել այդ սպորտաձևով։ Պետք է նշեմ, որ շնորհակալություն այն մարդկանց, ովքեր մեր Նինոս Մինդայի մունիցիպալիտետի ողջ ղեկավար կազմից, ովքեր մեզ տրամադրեցին դահուկներ, մենք ստացել ենք 8 զույգ ինվենտար, որպեսզի կարողանանք դե դահուկ ձերբերել, ահագին իրանից գումար է պահանջվում, մենք կարողացանք 8 երեխայի ոգևորել եւ տալ
որպեսզի նրանք կարողանան զբաղվել այդ սպորտաձևով, եւ պետք է նշեմ, որ մեր Գևոր Քիրիցյանը Հայաստանի Հանրապետությանում մասնակցվող առաջնությունը գրավեց 3-րդ պատվավոր տեղը, դա երկու ամսում ունենալ այդպիսի արդյունք, դա շատ հիանալի արդյունք է, եւ շուտով մենք պատրաստվում ենք անցկացնել հերթական Թադևոս Արզումանյանի հիշատակին նվիրված դահուկա սպորտի առաջնություն, որտեղ պետք է գան եւ Հայաստանի Հանրապետության դահուկային սպորտի ֆեդերացիայի նախագահ պարոն Սարգսյանը եւ Վրաստանի ֆեդերացիայի նախագահ դահուկային սպորտի տիգին Իրինա Աչպան, եւ նաեւ հայտեր են ներկայացնել, որ ուզում են այստեղ Նինոս Մինդայի շրջան մասնակից լինել նաեւ Հայաստանի Հանրապետության խորհրդարանի падգամավորներ եւ Վրաստանի խորհրդարանի падգամավորներ, եւ պետք է Հայաստանի եւ Վրաստանի ֆեդերացիաները իրար մեջ մեր Նինոս Մինդայի շրջանում ստորագրեն ուշագիր մեմորանդում, որպեսզի կարողանան իրար մեջ անցկացվող միջոցառումների մասնակցեն եւ համընդհանուր պարապմունքներ կարողանան անցկացնել։ Նու սպորտային կյանքը այսպիսով մենք խոստացել ենք ավելի ու ավելի ակտիվացնել Նինոս Մինդայի շրջանում մեր գաղափարախոսության մեջ ամենակարևոր բանը, որ մտնում է, դա հնարավորինս երիտասարդներին, հնարավորինս ջահել սերունդին կտրել փողոցից, կտրել խաղային խաղատներից եւ նրանց ստիպել եւ տալ հնարավորություն զբաղվել սպորտով առողջ ապրելակերպով, որովհետեւ ցանկացած մեկս գիտակցում ենք, որ առողջ պետության կայացման եւ նաեւ մարդկության կայացման ամենակարևոր օրգանիզմներից ողնաշարն է հանդեսանում երիտասարդությունը, իսկ կան առողջ երիտասարդություն, այնքան ուժեղ պետություն եւ ուժեղ տարածաշրջան։ Շատ լավ, շատ հետաքրքիր ներկայացիք Նինոս Մինդայի սպորտային կյանքը, բավականին շատ սպորտատեսակներ ունեք։ Ինչն է հետաքրքիր, ինչ կանով է իրոք ստացում երիտասարդներին կտրել փողոցներից, խաղատներից, ինչ կանով է երիտասարդությունը ներգրավված ընդհանրապես սպորտային կյանքում։ Ուրեմն Էդուարդ ջան, ես մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ Նինոս Մինդայում սկսում ենք մենք մանկապետանական տարիքից 5-6 տարեկանից արդեն սկսում ենք ընդունելություն, եւ պետք է ասեմ, որ անցած տարի մեր ֆուտբոլիստները 6-ից մինչեւ 9 տարեկան տարիքային խումբը Նինոս Մինդա, Խրկալակ, Ասպինզա, Ադիգեն եւ Բորժումի եւ Ախալցիխե այս տարածաշրջանային մրցումներին Նինոս Մինդայի թիմը գրավեց առաջի տեղը պատանիների, իսկ նրանցից մի տարիք բարձր տարիքային խումբը գրավեց երկրորդ տեղը, այսինքն մենք սկսում ենք երեխայի հետ զբաղվել հենց փոքր տարիքից, 6 տարեկից, 6 տարեկան տարեկից, եւ իշքան տեղակ եմ, դուք եք սպորտմեն եւ դուք ինքներդ գիտակցում եք, որ եթե 6 տարեկանից սեմանում ես երիտասարդի կամ հասունացող օրգանիզմի մեջ սպորտը, դա իր կյանքի մեջ մնում է հավերժ, եւ երևի թե դժվար նա այդ սպորտային կյանքը տեսնելով այդ դժվարությունները, դժվար թե նա կարողանա ուրիշ գործով զբաղվել, որովհետեւ զբաղվելով սպորտով դա կդառնա մարդու համար հոբբի արդեն։ Շատ լավ, մի փոքր խոսանք նաեւ դժվարությունների, խնդիրների եւ կարիքների մասին։ Ես ինչքան գիտեմ, մի քանի ամիս առաջ դուք ձեր Facebook-յան էջում տեսանյութ էիք հարաբերակել, որտեղ երևում էր, որ ցրտին երիտասարդները մարզվում են եւ նաեւ կտուրը ավերված է մասամբ, այսինքն պայմանները բավականին բարդ են։ Այդ խնդիրները իրանց լուծումը գտնում են, թե ինչ խնդիրներ կան ընդհանրապես, ինչ կարիքներ կան։ Էդուարդ ջան, ես պետք է մի բան էլ նշեմ, որ ցանկացած քաղաքի տեղի իշխանություն կամ ցանկացած տարածաշրջանի իշխանություն պետք է հասկանա նաև այդ սպորտի դերակատարումը այդ տվյալ քաղաքում։ Մեր Նինոս Մինդայի շրջանի մարզադպրոցում, ճիշտ է, ես հրապարակել եմ այդ փաստը, որ գոյություն չունի տակություն, գոյություն չունի հարմար պայմաններ զբաղվելու համար, չնայած որ ցանկացողների թիվը շատ է, բայց ավաղ մենք չենք կարող տրամադրել այն սպորտային դահլիճը, որը մենք ունենք զուտ տակության հետ կապված խնդրի առկայության եւ առաստաղի հետ կապված խնդրի առկայության, եւ այդ պատճառով չենք կարող անցկացնել մրցումներ, բայց
Ես այդ հարաբերակումից հետո հայտարարվեց մրցույթ, այդ մրցույթում ոչ մեկ չհաղթեց, չնայած որ շատ չնչին էր գումարը, այս տարի խոստացել են վերանորոգել եւ առաստաղը եւ տալ ջերմություն, ջերուցել սպորտ դպրոցը, որպեսզի կարողանան հավոր պատշաճի անցկացնել պարապմունքները։ Եվ ինչքան տեղեկացա, նրանք 50,000 լարու չափով դրել են այս տարի, որ հաղթող կազմակերպությունը զբաղվի այդ սպորտաձևով, իսկ ուղղակի ես պետք է նշեմ, որ հիմա այս տվյալ պահին մենք չենք կարող անցկացնել սպորտային պարապմունքներ զուտ եղանակների պայմաններով, զուտ ջերուցում չունենալու պայմաններով, բայց թե Էդուարդ ջան, եթե մենք նստենք ու մոլմոքանք նրա համար, որ մենք չունենք ջերուցում եւ չենք կարող անցկացնել պարապմունքներ, այդ գործը կմնա տեղում։ Ես մտածում եմ, որ ավելի շատ պետք է ունենանք ցանկություն, եթե մենք սպորտ դպրոցի մեջ չենք կարող անցկացնել ըմբշամարտի պարապմունքներ, մենք կարող ենք դրսում անցկացնել դահուկային սպորտի պարապմունքներ, այսինքն այն երիտասարդները ակտիվ, ովքեր ուզում են զբաղվել սպորտով, մենք տալիս ենք նրան հնարավորություն եւ տալիս ենք մեր աշխատասիրությունը եւ մեզնից կախված ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ երեխաները կոփեն։ Իսկ ընդհանուր առմամբ ես կուզենայի, շատ կուզենայի, Էդուարդ ջան, շնորհակալություն հայրցի համար, ես շատ կուզենայի, որ լինոս Մինդայում եւ լիներ լողավազան եւ լիներ բոքսի համար պարապելու զալ եւ լիներ չմուշկներ խաղալու ինչ որ ձմերը բաց տարածություն եւ լիներ տարբեր զալեր։ Ես բազմիցս անգամ նշել եմ, որ ունենալով լավ սպորտային զբաղվելու տեղեր, սպորտասահաններ, որտեղ կարելի է մարզվել, ունենալով լավ այդպիսի օբյեկտներ, մենք էլ կարիք չենք ունենա ունենալու ամբուլատորիաներ եւ հիվանդանոցներ, որովհետեւ առողջ կովված մարմնին էլ հիվանդանոցների կարիք չի լինի։ Ես կուզենամ, շատ կուզենայի, որ նշեի շրջանի ղեկավարությունը, որ պետք է մտածի այդ քաղաքի զարգացման եւ պետք է մտածի այդ քաղաքի հետագայի մասին, պետք է անպայման ուշադրություն դարձնի սպորտային կյանքին եւ սպորտմեններին, որովհետեւ գալացող սերունդը դա ամենակարևոր նպատակներից մեկն է։ Իսկ գյուղերում ինչպիսին է իրավիճակը, կան սպորտ դպրոցներ։ Ուրեմն Էդուարդ ջան, մեր ընդհանուր համալիրը ինչու համար է կոչվում մեր սպորտ դպրոցը, որովհետև ունենք տարբեր գյուղերում տարբեր սպորտաձևեր, որտեղ ֆինանսավորվում են պետական բյուջեից, հանդիսանում են Լինոս Մինդայի մարզադպրոցի աշխատողներ եւ այնտեղ իրենց գյուղում կազմակերպում են պարապմունքներ։ Օրինակ այդպեսի գյուղ ունենք Գանձա գյուղը, որտեղ պարապում են ըմբշամարտով, ունենք Սպասովկա գյուղը, որտեղ էլի պարապում են ազատ ոչի ըմբշամարտով, ունենք Սատխա գյուղը, որտեղ պարապում են շախմատով, Հեշտիա գյուղում կառուցված է մարզադահլիճ, որտեղ պարապում են եւ վոլեյբոլ եւ ֆուտզալ, ունենք Օրջալար գյուղում սեղանի թենիսի խմբակներ, այսինքն մեր նպատակներից մեկն այն է, որ ինչքան շատ հնարավորություն լինի, այդքան պետական բյուջեից ֆինանսավորվեն մարզիչները եւ իրանց գյուղում կազմակերպեն ըստ պահանջարկի իրանց պարապմունքները։ Օրինակ Նամզարա գյուղում մենք գիտենք, որ շատ շուտ բանից էլ ակտուալ է եղել բասկամարտի խմբակը եւ նրանք միշտ զբաղվել են բասկամարտով, եւ կարող եմ նշել, որ Կարեն Մանուկյանը եւ Գարեգին Մանուկյանը երկու եղբայրներ երիտասարդների եղել են Վրաստանի առաջնության փող չեմպիոն եւ չեմպիոն, եւ այդ նաեւ Վահրամ Մանասյանը, ով մասնակցել է աշխարհի առաջնության եւ դարձել է Հայաստանի չեմպիոն, եւ Գարի Բդոյանը Լինոս Մինդայից, մեր լավ ընկերը, ով մասնակցել է Եվրոպայի առաջնության եւ գրավել է 5-րդ տեղը։ Այսինքն ուզում եմ ասեմ, որ մեծ սիրով, եթե տային մեզ հնարավորություն աշխատավարձ տալու եւ ավելի զարգացնելու, մենք մեծ սիրով նաեւ կբացեինք Նամզարա գյուղում բասկամարտի խմբակ։
Միգուցե նաև տեղյակ է ախալքալակում ինչպիսին է իրավիճակը, սպորտի հետ կաված, համագործակցություն կա ախալքալակի հետ, ախալքալի հետ։ Այո, ճիշտ է, որ ասեմ, համագործակցություն կա, ճանաչում եմ շատ լավ նրանց, նրանք եւս զբաղվում են սպորտով, ուղղակի իմ կոմպետենցիայի մեջ չի մտնում նրանց գործառույթը եւ ես չեմ կարող նրանց ուղղակի մեկ։ Բայց համագործակցություն կա, շփում կա սպորտմենների միջով։ Համագործակցության հետ կապված, այո, կա եւ Ախալցիխե քաղաքում Գելա Մայսուրաձեն, ով տարածաշրջանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահն է, տարածաշրջանային նա կազմակերպում է այդ տարածաշրջանային ֆուտբոլի մրցույթները եւ այդ առումով եւ շփվում ենք նրանց հետ եւ լավ ճանաչում ենք, լավ հարաբերության մեջ ենք եւ սպորտային համագործակցություն միշտ կա մեր մեջ։ Շատ լավ։ Մի քիչ սպորտից դուրս գանք եւ ընդհանուր հարց եմ ուզում ձեզ ուղղել։ Ընդհանրապես Նինոց Մինդայում այսօրվա օրը ինչ խնդիրներ գոյություն ունեն եւ ինչ առաջընթացներ են գրանցվել վերջին տարիներում, ինչ պիսին է շրջանի կյանքը այսօր, ինչ փոփոխություններ կան։ Ուրեմն Էդվարդ, թե դրական թե բացասական։ Ուրեմն Էդվարդ ջան, ես նշեմ, որ շատ դրական սպորտի հետ վերածենք, շատ դրական արդյունքներ են գրանցել նաեւ աշխարհի մակարդակով, ով Արման Ծառուկյանը UFC-ի շրջանակներում մեր լավ ընկերը մասնակցել է UFC-ի շրջանակներում երկու մենամարտի, որում մի մենամարտում պարտվել է, իսկ մյուսում հաղթել։ Նա ներկայանում է Արման Ծառուկյան եւ նրա կնքանունը, ոնց ասում են, ախալքալակեց է եւ իրականում նա ծնվել է Մեծ Արագյար գյուղում, զբաղվել է սպորտով եւ երկար տարիներ ապրել է Ռուսաստան եւ այնտեղ է նա առաջ եկել եւ պետք է նշեմ, որ նա հանդես է գալիս Հայաստանի դրոշի ներքո եւ հանդիսանում է UFC-ի շրջանակներում ամենաերիտասարդ մարտիկը։ Այս տարի նա եկավ, ոչ թե այս տարի, նա միշտ գալիս է, ամեն տարի գալիս է իր հայրենիք, այս տարի եկավ, շատ գեղեցիկ դիմավորեցինք նրան, նրա հաղթանակը շնորհավորեցինք եւ ցանկացանք, որ նա կրկին անգամ ուժեղանա, կրկին անգամ ապացուցի, որ ջավակցու ուժն ու հզորությունը դա անկոտրուն է։ Իսկ ընդհանուր խնդիրների մասին կարող եմ նշել, որ օրինակ ցավալի փաստը իմ համար եւ ցանկացած սպորտա սիրող եւ սպորտը հասկացող մարդու համար, որ չունենք համապատասխան մարզադպրոց 21-րդ տարում, որ մարդիկ մտածում են դիեզերքի եւ աստղերի մասին, իսկ մենք երազում ենք ունենալ ջերուսփաց մարզադպրոց, բայց հույսով եմ ես, որ այս տարի կունենանք այդ մարզադպրոցը, քանի որ եթե գոյություն ունի կամք, եթե գոյություն ունի ցանկություն եւ ամեն ինչ անում ես այդ ցանկությունը իրականացնելու համար, կլինի նաև աջակցություններ, հա, ճիշտը որ ասեմ, մենք նաև Ռուսաստանի Դաշնությունում ապրող ընկերները միշտ աջակցում են մեզ, թեկուզև ֆինանսական առումով եւ թեկուզև մնացած առումներով միշտ ողջունում են մեզ եւ նաև հնարավոր է նաև, որ այս տարի հենց ոչ մենք չվերցնենք գումարը պետական բյուջեից, այլ նրանց ֆինանսավորմամբ ունենանք մարզադպրոց մեր ուզածին հավասարն ու իսկ ընդհանուր առմամբ Նինոս Մինդայում եւ լավ եւ վատ ես կարող եմ ասեմ, որ քաղաքականության մեջ այդքան էլ չեմ խորանում, որպեսի մեկնաբան եմ եւ լավ եւ վատ գործերը, ես ուղղակի խորանում եմ այն մասնագիտության վրա, որը վստահվել է ինձ սպորտի հետ կապված հարցերում, բավարարության մակարդակը փորձում ենք ավելի ու ավելի բարձրացնել Նինոս Մինդայի շրջանում։ Շատ լավ, շնորհակալություն Վարուհ Ղարսլյան։ Իսկ մեր հերոստատիտողներին հիշեցնենք, որ այսօր մեր հյուրն է Անտրանիկ Ղարսլյանը Նինոց Մինդայի շրջանից, ով հանդիսանում է Նինոց Մինդայի համալիր սպորտ կենտրոնի տնօրենը։ Շնորհակալություն, այդ շնորհակալություն։